Լավ ես, չես քեզ զգում, հա? Արդեն լավ եմ։ Հա, գլուխը չի պտտու։ Չէ, մի քիչ, բայց նորմալ եմ։ Կարևորը որ լավ ես։ Շնորհակալ եմ շատ բժշկուհի, դուք ինձ այնքան եք ուշ տալիս։ Ապրես, դու հանգիստ քայլի մի շտապի։ Մի քիչ էլ մնանք, հետո կգնանք, հա։ Լավ, մի քիչ էլ մնանք, բայց պետք չի որ շատ ոտքի վրա մնաս, լավ, մի քիչ մնա ու կգնանք։ Եղավ։ Շնորհակալ, հանգիստ մի շտապի։ Արաքս, պատես, Արաքս, Արաքս հանգիստ, ի՞նչ եղավ, հանգիստ, Արաքս, խնդրում եմ, Արաքս, հանգիստ, ի՞նչ պատահեց, սպասիր, սպասիր, Արաքս, Արաքս, հանգիստ, չի տարի, չի տարի, դու մի է, ինքից գտել, խնդրում եմ, խնդրում, Արաքս, խնդրում, Արաքս, հանգիստ, միայն դու հանգիստ, խնդրում եմ, զգուշ, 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 հանգիստ, քայլի, խորը շնչի, Արաքս, քայլի, գնացուկ, սկաս, ասի հանգիստ, խնդրում եմ, հանգիստ, Արաքս, խորը շնչի, ձերը բարքով, մեզ տանիքի, եկել է քիչ է, եկել է մի վախեցի, մի վախեցի, քեզ չի տանի, հիմա ասում եմ, հանգիստ, եթե դու ինչ ես, ես չեմ կարող, ինքից գտել է, ինքը գիտի, որ ես տեղ եմ։ Չէ, եթե եկել է, ուրեմն գիտի, որ ես տեղ եմ։ Չէ, ինքը քո հետևից չի եկել, ինքը քո երեխուն ա բերել։ Երեխուն։ Հա, երեխուն, երեխին ջերմ էլ ամբողջ գիշեր, հիմա բժիշկը նայում ա, ես էլ կգնամ, սիսեմակը միացնենք ու ամեն ինչ լավ կլինի։ Ու երեխին հիմա չի, հաստատ իմ կարիքն ունի, խնդրում եմ, ինքը իմ կարիքն ունի, որտեղ ա հիմա երեխես։ Քո երեխան հիվանդ չի, ջերմում ա։ Ինք իմ կարոտից հատենց հար, ես գիտեմ իրան սիսեմա մի միացրեք, իրան դեղ պետք չի, ես ուզում եմ տեսնել, ինքը հաստատ իմ կարիքն ունի։ Հանգստացի, Արաքս, խնդրում եմ, հանգստացի։ Լավ, ես հանգիստ եմ, հիմա խնդրում եմ ասեք, որտեղ երեխես, ես ուզում եմ տեսնել երեխուս, ես պետք է իրան տեսնեմ, հիմա ոչ մի բան կարևոր չի, ոչ ոք կարևոր չի, իրան սիսեմա մի միացրեք, դեղեր մի տվեք, ինքը հաստատ մենակ իմ կարիքն ունի, հիմա գնանք իրան տեսնենք, հա։ Արաքս, սթափվի, կենտրոնացի, հասկացի, որ բոլորը գիտեն, որ դու մեռած ես, ուր պետք է գնաս, հա։ Ինչ պետք է ասես, լավ, ասելն էլ մի կողմ դրեցինք, երեխայիդ մասին մտածի, Արաքս, ավել ավել դու հանգստացի, որ հասկանանք ինչ ենք անելու, լավ, հասկանում ես, չէ, ինչ եմ ասում, Արաքս, երեխան ավելի վատ կզգա, որ քեզ ես վիճակում տեսնի, դու հանգստացի, խնդրում եմ, հիմարի, այստեղ նստի, ահա, այստեղ նստի ու սենյակից դուրս չգաս, Արաքս։ Լավ, եղավ, լավ, ես հանգիստ եմ, ես ոչ մի տեղ չեմ գնա, մենակ խնդրում եմ, խնդրում եմ երեխուց մի լուր բերեք, հա։ Եղավ, դու հանգիստ, հա։ Խնդրում եմ, հա։
վեր կաց դու ասում ես քուրի։ Ես քեզ մենակ մի բանի համար չեմ մորթում։ Որ ես գյուղում չի լինի մեկը, որ չի մանա մի անգամից, որ ես եմ քեզ մորթե։ Դու ափսոս ընտանիք ունեմ, թե չէ։ Քո նմանի համար չեմ ուզում գնամ նստեմ։ Ես մեղավոր չեմ։ Ձենդ կտրի։ Ինք է եկավ իմ մոտ։ Դու մի օր ժամանակ ունես։ Փասափուսը հավաքես ու ռադլնես ես գյուղից։ Ես քեզ մի անգամ ներել եմ արդեն, Արսեն տղա։ Երկրորդ անգամ չեմ ների։ Լսիր արա։ Առավոտը գյուղի շները սկի չպտի իմանան քո մասին։ Ես էլ չեմ կարող ունեմ սպասել։ Արի գնացինք, երեխեն արդեն մենակ է ու քնած, հանգիստ միայն գնացինք։ Ես չգիտեմ, թե հետո ինչ կորոշես դու։ Հիմա ամուսինդ ներքևում ա, այս ընթացքում վերև չի բարձրանա։ Եթե որոշես, որ քո թաքնվելը լուծում չէ քո հարցերին, ուրեմն ես ինքս կասեմ, որ դու գիտակցության ես եկել ու որ վատ ես եղել, որ ոչինչ չես հիշել, որ մայրդ եկել է ու քեզ չի ճանաչել, որովհետև դեմքդ այտուցված էր։ Ես ամեն ինչ կանեմ, Արաքս, որ քեզ չմեղադրեն, մորդ չմեղադրեն, դու որոշիր։ Ու երեխային բուժող բժիշկն ասեց, որ ոչ մի վտանգավոր բան չկա, պարզապես ջերմությունն է բարձր։ Ես քեզ դրսում կսպասեմ, լավ։ Արամս, իմ սիրուն տղա։ Արամս, ինձ իմ կյանքում մամաս չի պաշտպանել։ Ես միշտ իմացել եմ, որ եթե ինչ-որ բան լինի, ինքը ինձ չի պաշտպանելու։ Ու հետ չի արել նրա համար, որ չի սիրում ինձ, կամ չի մտածում իմ մասին։ Այդ արել ա, որովհետև վախենում ա ինքը, մամաս վախեցել ա բոլորից։ Սկզբում իմ պապիկից էր վախենում, հետո պապայիցս, իսկ հիմա Մուրադից է վախենում։ Ու երբեք ինքը չի համարձակվում ասել են ինչ ուզում ա, ինչ իրա սիրտն ա ուզում, ինչ ինքը ճիշտ ա համարում։ Ու ես էլ եմ շատ բան արել մենակ նրա համար, որ մամայիս համար լավ լինի, որ ինքը չվախենա։ Որ չասեն, որ ես ինձ ինքն ա դաստիարակել։ Բայց ես չեմ ուզում, որ այդ նույն բանը լինի իմ հետ։ Ես չեմ թողնի, որ եմ վախը, որ ինձ հասցրել աստեղ, քո ճակատագիրը դառնա։ Ես չեմ թողնի, որ դու տեսնես քո առաջ մամա, ով ուզում ա քեզ գրկել, բայց վախից վանում ա իրանից։ Ես ուժեղ եմ լինելու, որովհետև դու կաս։ Ու
ու ես պատճառ ունեմ ամեն ինչ փոխելու։ Ես քեզ խոստանում եմ։ Իմ թող ջերմությունը արդեն իջել է։ Չգիտեմ երբ եմ հետ գալու, դու մնա տունը, երբ որ պետք լինի, կասեմ կգաս։ Ես կզանգեմ, կասեմ կբերես, լալա։ Հա, ամեն ինչ էլ կա։ Հաջող։ Հենց նոր ստեղով մի աղջիկ անցավ։ Այո։ Ուշ քույր էր։ Չգիտեմ։ Ախր հենց նոր անցավ։ Ահա, երրորդ պալատի հիվանդն էր։ Ինչ-որ բան է պատահել։ Չէ, երրորդ։ Այո։ Վերջ, հանգստացի, ամեն ինչ նորմալ է։ Կներեք, ինչ-որ բան է պատահել։ Այս պալատի հիվանդը ուր է։ Երևի պրոցեդուրա են տարել, չի կարելի պալատները մտնել։ Ինձ թվաց։ Բժիշկ, հա գալուս եմ։ Ես ուզում էի վազել Վարդանի հետևից, դուրս վազել ու ասել, որ ստեղ եմ, որ էլ սենց չեմ կարողանում, որ երեխուս կվերցնեմ ու կփախնեմ իրա հետ։ Ինձ մի պահ թվում էր, թե ես ուրիշ Արաքս եմ։ Մի պահ Վարդան աչքից ոչ մի բան էր թվում, բայց հենց որ տեսա, հենց որ ձայնը լսեցի Վարդանին, մի անգամից էլի նույն Արաքսը դարձա։ Ինձ թվում է, ես ոչ մի բան էլ չեմ կարողանա անել, ես
Վախենում եմ արդարից, հասկանում եք, վախենում ես չեմ կարողանում պայքարել, այդ պարզից էլ պարզա, կխլեն երեխուս, հաստատ կխլեն, ու դուք ինձ ասում եք, որ ես հանգստանամ, աղեր հորս ու աղբերներից վրա հույս դնել չեմ կարողանում, ես չի գիտեմ ինչ եմ անելու, ոնց հանգստանամ, ես մենակ եմ, ես ամեն ինչի դեմ ես, մենակ եմ, եթե հիմա Վարդան ինձ տեսներ, ամեն ինչ կվերջանար, ամեն ինչ, ես հիմա պետք է ուրիշ բան մտածեմ, չգիտեմ, ես պետք է մի բան անեմ երեխուս համար, մի ուրիշ բան, պետք է ինչ-որ նոր բան մտածեմ, ես երեխուցս պետք է հեռու մնամ երևի իրա լավի համար, ես եկել եմ, պարկել եմ ստեղ ու ոչ մի բան չեմ հասկանում, ես էլ չեմ կարող անում, դուք ինձ չեք հասկանում, ես էլ չեմ կարող անում, ես հասկանում եմ Արաքս, բայց ես հասկանում եմ նաև, որ այսպես շագապել չի կարող, Արաքս, ես չեմ կարող անվերջ բոլորին ասել, որ դու անգիտակից ես, որ դու գիտակցության չես գալիս, գլխավոր բժիշկը 2 օր էստեղ չէր, ես կարողացա քեզ պահել, բայց հիմա էլ չեմ կարող, ես չեմ ուզում, որ իսկ ես ուզում եմ քեզ օգնել, բայց ես չեմ հասկանում, թե դու ինչ ես ուզում, Արաքս, ես կգնամ ստեղից, կփախնեմ, մինչև ուր քեզ կգտնեն ու հետ կբերեն, ես տուն չեմ գնա, եթե պետք լինի մի անգամ էլ գետը կնետվեմ, բայց տուն չեմ գնա, իսկ երեխատ, հենց իրա համար ես չեմ կարող տուն գնալ, հասկացեք, ես ձեզ բացատրել եմ, իմ առաջ բոլոր դռները փակ են, ինձ երեխա չեն տալիս, ախր մերս տեսավ ինձ ու ասեց, որ ես չեմ, մերս ինձ ուրացա, հասկանում եք, ես իմ համոթ եմ, իմ տան համար, ինձ ոչ մեկը չի հավատալու, ես պետք է ամեն ինչ անեմ, որ իմ երեխուն ինձ տան, դրա համար ինձ ժամանակա պետք ու ուժ, խնդրում եմ, օգնեք ինձ, ես չեմ ուզում ձեզ վնասել, իսկականից ես չեմ ուզում ձեզ նեղություն տան, բայց ես որոշել եմ, խնդրում եմ, կասեք, որ չեք տեսել, երբ եմ գիտակցության եկել ու փախել եմ, խնդրում եմ ձեզ, շատ եմ խնդրում, չեմ, ախր, չէ, ասում եմ, չես հասկանում, որ դու դրանով քեզ ավելի վատ վիճակի մեջ ես դնելու, Արաքս, գիտեն, որ աղջիկ են բերել ու գիտակցության չի եկել, ու եթե փախնես, միևնույնը կգտնեն քեզ, հետաքրքրվելու են, փնտրելու են, ու ես համոզված եմ, որ կգտնեն, մի ռոպե, պատկերացնում ես դու, ուր ես գնալու, ինչ ես անելու, եթե քեզ գտնեն, չգիտեմ, Արաքս, ախր եթե դու փախնես, ես չեմ փախնի, չեմ փախնի, եթե քննի չգա, ես կասեմ, որ ոչ մի բան չեմ հիշում, որ ոչ մի բան չգիտեմ, ինձ հանգիստ կթողնեն, հա, բայց կգտնեն, չէ, մեկին, որը որ ամեն ինչ կհիշի քո մասին,
ամեն ինչ կանեն, որ մեկը հիշի։ Ես չգիտեմ, թե ինչու մայրդ ասեց, որ քեզ չի ճանաչում, բայց հիմա հաստատ կբերեն մեկին, ով քեզ կճանաչի։ Հասկանում ես, Արաքս։ Ես ինչ անեմ, ես չեմ կարող ոչ մի բան անել, ուրեմն ես ամեն ինչի զուր էր, ուրեմն ինձ կգտնեն ու էլի հետ կտանեն ու էլ ժամանակ։ Սուս մնամ, ես ոչ մի բան չեմ կարող անել։ Կարող ես։ Դուք ինքներդ էիք ասում, որ ոչ մի ելք չկա։ Կա ելք, նստիր, հիմա ես քեզ կբացատրեմ։ Ինչ ելք։ Մերջան, ինչ ես կանգնել, գնա մաշին է նստի։ Մի բան ասաուր են գնում, այ բան։ Մերջան, թե գնա մաշին է նստի, էլի գալիս եմ։ Ինչի ոչ մի բան չեք ասում։ Մենակ մի դեպքում քեզ հանգիստ կթողնեն, եթե դու ասես, թե դու ով ես։ Եթե ասեմ, ես ով եմ։ Եթե դու ասես, դու ով ես, իսկ դու Արաքսը չես։ Դու կասես, որ դու Նանեն ես, Նանե Արամյանը։ Դուք ասես, որ դու լողում էիր ու չես զգացել, ոնց հարիքը քեզ գցել դուրս։ Դու Արաքսը չես, դու Նանեն ես, ով կորել է 9 տարի առաջ։ Ու շատ բան չես հիշում անցած տարիների մասին։ Քեզ տրվող ամեն հարցի պատասխանը պետք է լինի չհիշելը։ Կարևոր է, որ անունդ ասես։ Ո՞վ է Նանեն։ Նանեն կորել է 9 տարի առաջ 18 տարեկան հասակում, այս կողմերում։ Կարող է լսած լինես այդ պատմությունը, հենց ձեր գյուղի տարածքում է եղել այդ դեպքը։ Չեմ հիշում։ Նանեին մինչև հիմա չեն գտել, ոչ էլ դիակն են գտել, ոչ իրեն, ոչ հագուստ։ Որևիցե բան չեն գտել, որ հասկանան ողջա, թե ու այդ դեպքերից հետո 9 տարի է անցել։ Բայց ես ոնց ասեմ, որ Նանեն է, այդ նշանակում է ես 9 տարի… Մի րոպե ինձ լսի, Արաքս, փրկարարները 7 օր աշխատել են ու չեն գտել, հետո արդեն անիմաստ էր, բայց մայրը եկել էր, որ ինքը գտնի, ոչ մեկին չէր ասել, որ եկել է, անդադար երեխային է փնտրել ու չի գտել, հետո շատ վատ վիճակում իրեն բերեցին այստեղ։ Մի քանի օր պարկեց, հետո Երևան գնաց։ Այցելում էի մեկ-մեկ, ինքն էլ դե ինձ պատմում էր, լացում էր։ Չգիտեմ ինչի, բայց ասում էր, որ ուզում է ինձ հետ խոսի, ինձ հետ կիսվի։ Տարիներն անցան ու այդպես էլ ոչ մի լուր։ Իրենք հիմա երկրում չեն, ամբողջ ընտանիքով տեղափոխվել են Ամերիկա։ Դու հանգիստ կասես, որ Նանեն ես, ժամանակ շահես, մինչև որ… Չէ։ Ես տենց բան չեմ կարող անել, այդ ահավոր բանը, ես ոնց կարող տենց բան անեմ։ Դու հասկանում ես, Արաքս, որ ինձ համար կրկնակի դժվար է, ես բժշկուհի եմ ու ստիպում եմ, որ դու սուտ խոսես։ Դու հասկանում ես, որ ես քեզ խաբելու ճանապարհն եմ ցույց տալիս, բայց տեսնում եմ, որ դու… Չէ։ Ես ուրիշ տարբերակ էլ չգիտեմ, Արաքս, ես էր իմ առաջարկած տարբերակը։
կարելի՞ է։ Հայկեք։ Ո՞նց եք ձեր զգում հիմա։ Լավ, շնորհակալ եմ։ Այստեղ շատ համեղ ուտելիքներ կան, բուժկուհի իդանա թողել ձեզ համար։ Ու ասեց, որ փոխանցեմ, Արամիկը արդեն լավ է։ Հաստատ։ Այդպես է ասել։ Ու ասեց, որ անպայման հաց ուտեք։ Բայց հիմա կերեք, որ հետո կամ համակարգը միացնեմ։ Սա էլ ենք անում ու վերջ, առավոտյան էլ պետք չի։ Հա, ու մի բան էլ, ձեզ մոտ քննի չա գալու։ Հիմա այստեղ է, գլխավորի մոտ է։ Բժշկուհին որտեղ է։ Տուն է գնացել։ Ես ուզում եմ խոսել իր հետ։ Հիմա զանգի խնդրում եմ։ Կարծում եմ քնած է։ Ես պետք է իրան հենց հիմա իր հետ խոսեմ, զանգեք, խնդրում եմ, հենց հիմա զանգեք։ Երկու գիշերա էստեղ ա եղել, այսօր էլ էր ուզում մնալ ու ուղղակի չկարողացավ։ Փորձեք, խնդրում եմ, փորձեք։ Լավ։ Չի պատասխանում, հաստատ քնած ա։ Էլի փորձեք, մի հատ էլ զանգեք։ Ուղղ հերթապահությունից հատուն գնացել, հաստատ քնած ա։ Մի հատ էլ, էլի խնդրում եմ, զանգեք, պետք ա խոսեմ իր հետ, անպայման։ Չի պատասխանում։ Կարելի է։ Չի պատասխանում։ Այո, իհարկե։ Կխնդրեմ ես մենակ թողնեք։ Շատ լավ։ Ո՞նց եք։ Լավ։ Բժշկուհին ինձ զգուշացրել է, որ դուք ձեզ լավ չեք զգում, վախեցած եք, բայց մի անհանգստացեք։ Ես ձեզ ընդամենը մի երկու հարց կտամ, լավ։ Ես եմ պատրաստ եմ, գիտես չէ ոնց եմ սարքում, Սոնիկի ռեցեպտով է։ Թե ասա ինչի տարար երեխուն շրջ կենտրոն, ինչի տեր պետք, ջերմությունը էլի կիչնի։ Սա ինքան դեղեր կտան այդ խեղճ երեխուն, հիմա էլ դրա դեմ պիտի բուժենք։ Չգիտեք էլի բուժման ձևը, տաք չէ, իմ սարքած մալինայի չայի կտայի, կպրծներ կգնա, չեք գնա ատում։ Ավրա։ Չես ուտելու ես։ Ուր։ Գնում եմ շրջ կենտրոն։ Ինչի՞։ Ես ինչ կյանքը, ոչ մեկ շատեղ չի դնում։ Լալան այլի կխոսակ խոսա։ Ոչ նորական էր, երեխ տամորշում էր։ Արդեն լավ եք զգում։ Լավ, շնորհակալ եմ։ Շատ լավ է, շատ լավ է, սայն հակիր, ապրես։ Շնորհակալ եմ շատ զգեստի համար, բժշկուհին։ Ապրես, ապրես, ինչ եղավ, քնի չէ եկավ, խոսեցիր, ինչ ասեցիր, ինչ ասացրեց։ Ես վախեցա ու ասեցի, որ նանեն եմ, ասեցի, որ ոչ մի բան չեմ հիշում, որ ուրիշ գյուղում եմ ապրել, մենակ անունս եմ հիշում, ասեցի նանել։ Ապրես, շատ ապրես, դե հիմա ես քեզ իմ տուն եմ տանում, տաքսին ներքևում սպասում է, լավ, դու իջիր ներքև, ես բուժ քնոջը մի քանի առաջադրանք ունեմ, կտամ ու գգամ, լավ։ Պալատի հիվանդ ուրա։ Արդեն դուրս է գրվել։ Երբ։ Հենց նոր գնացի, մեքենան սպասում է, են բժշկուհին, որ այստեղից դուրս եկավ, իրա հետ է գնացել։ Ա
Ներս արի։ Արի, ավի արի։ Արաքս ջան, չես քնել։ Չէ, չկարողացա քնել։ Ես էլ մտածեցի քնածես, չխանգարեմ։ Կներեք ինձ, դուք ամեն ինչ անում եք ինձ համար, իսկ ես անընդհատ նվնվում ու դժգոհում եմ։ Արաքս ջան, ամեն ինչ լավ կլինի, մի քիչ կհանգստանաս, հետո մենք միասին կորոշենք, թե ինչ ենք անելու։ Քո խնդիրը երեխանա, չէ՞։ Քո վախերը Արամի հետ են կապված, չէ՞։ Արաքս ջան, մենք այնպես կանենք, որ երեխայիդ քեզ կտան և ամուսինդ քեզ հանգիստ կթողնի, փաստաբան կգտնենք կօգնի, այնպես որ ամեն ինչ լավ կլինի։ Ես ինձ ուղղակի շատ վատ եմ զգում, որ այդ աղջիկ անունն եմ տվել։ Մի օր ամեն ինչ բացահայտվելու է, ոչ չեմ կարող ձևացնել, թե ուրիշ մարդ եմ, ամեն ինչ կբացահայտվի ու… Արաքս ջան, դու հավերժ չես կարող այդ անունի տակ ապրել, բնականաբար մի օր պետք է ասես, թե դու ով ես, դու ժամանակ ես շահել, ու երբ որ կողքդ մարդիկ կլինեն, կազմակերպություններ կլինեն, այդ ժամանակ դու կասես, թե ինչ ես խաբել, ու ես վստահ եմ, որ դրա համար քեզ չեմ պատճելու։ Ովա… Հանգիստ, ես կբացեմ դուրը։ Ես տեղեկացա, որ Նանային ձերտուն եք բերել։ Այո։ Կարել է։ Ներս եկեք։ Շնորհակալ։ Իմ տուն եմ բերել։ Ինքը իրեն պատ էր զգում։ Նանե Արամյան։ Ես տեղեկություններ հավաքեցի ձեր հնարավոր ծնողների մասին ու… Ինքը շատ բան չի հիշում։ Հասկանում եմ, բայց իրեն կհիշեն, կարևորը, որ անունը հիշում է, նման դեպք մեզ մոտ կա, ու գործը մինչև հիմա էլ փակված չի։ Հասկանում եք, տարիներ առաջ կորած համարվող Նանեի ծնողները պարզվում է 4 տարի ապրել են Միացյալ Նահանգներում, իսկ վերջին տեղեկությունների համաձայն 3 ամիս առաջ տեղափոխվել են Երևան։ Ես խոսել եմ նրա ծնողների հետ, այդ կինը ուզում է տեսնի իր աղջկան, պետք է հասկանալ, պետք է համոզել, հասկանում եք, այդ կինը ուզում է խոսի ձեզ հետ։